Սեպտեմբերի 23-ին Հրազդանի տարածաշրջանի 15 համայնքներում կընթանա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն։ Տեխնացուների գրանցման վերջնաժամկետն օգոստոսի 24-ն էր, իսկ մինչև օգոստոսի 28-ը տեխնացուների փաստաթղթերի վերանայման և հաստատման վերջնաժամկետը։ Հրազդան համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում 40 տեխնացու է պաշտոնապես հայտագրվել, որոնցից մեծ թիվ են կազմում երիտասարդ տեխնացուները և հատկապես առաջին անգամ հայտ ներկայացնողները։ Կին տեխնացուների թիվը 3-ն է։ Գերիշխում են կուսակցության որոշումներով առաջադրված տեխնացուները, բայց քիչ չէ նաև ինքնառաջադրվածները։ Նշեմ, որ համայնքի ղեկավար և ավականի ընտրվում է 4 տարի ժամկետով։ Համայնքի ղեկավար կարող են ընտրվել 25 տարին լրացած, իսկ ավականու անդամ 21 տարին լրացած ընտրություն անցկացվող համայնքի բնակության ռեգիստրում, մինչև քվեարկության օրը առնվազն վերջին 6 ամիսը հաշվառված, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության ժամանակ ընտրելու իրավունք ունեցող անձիկ։ Կարող արշավը սկսվել է սեպտեմբերի 5-ից մինչև սեպտեմբերի 21-ը ներառել։ Մենք ունենք այդպիսի 2 համայնք, դա Փյունիկ արտավազն է, որտեղ ընդհանրապես այս տարի ոչ մի ընտրություն չկայանալու։ Իսկ կան տեղեր, որտեղ միայն, ասենք, ավականի կամ գյուղապետ են ընտրվում։ Միանշանակ բոլոր համայնքներում կան և համայնքի ղեկավարի և ավական ընտրություններ, բացառությամբ Բժնի, Աղավնաձոր, Հրազդանի համայնքը և Քաղսի։ Օգոստոսի 29-ից կձևավորվեն ընտրական հանձնաժողովները։ Այս ընտրություններում հանձնաժողովների անդամների ձևավորման չափորոշիչները մի փոքր այլ կլինի։ Նախկին 6-ի փոխարեն հանձնաժողովի անդամների թիվը կլինի 8-ը։ 6-ը ներկայացնելու են կուսակցություններ, ովքեր որ մասնակցություն ունեն ազգային ժողովում, խմբակցությունների տեսքով, և 2-ը ընտրական հանձնաժողով։